Հայաստանի Հանրապետության սահմանային զորքերի կողմից։ Խոսեցինք ռազմավարական երկխոսությունից, այս տարվա առաջին կեսին արդեն մենք հնարավորություն ենք ունեցել նոր գործընկերների հետ հավաստել կամ ստեղծել այսպիսի ձևաչափ, Նիդերլանդների հետ մենք արդեն ռազմավարական գործընկերներ ենք, առաջ անցնելով նշեմ, որ կան մի շարք այլ երկրներ, ում հետ նույն բանակցությունները ունենք, վարում ենք, հարկ եմ համարում հիշեցնել նաև նախորդիվ մենք ռազմավարական երկխոսություն ենք հաստատել Մեծ Բրիտանիայի հետ, Միացյալ Թագավորության հետ։ Իհարկե, ակնհայտորեն շատ բովանդակալից մեծ եւ հարուստ օրակարգ ունենք Ֆրանսիայի հետ եւ հարկ է նկատել, որ սա բացի բավական լուրջ, ուրեմն, նախադրյալներից, պատմական նախադրյալներից նաև եթե կուզեք, բայց նաև բավական զգալի չափով պայմանավորված է օրինակ անձամբ նախագահ Մակրոնի եւ վարչապետ Փաշինյանի ջանքերով եւ ոչ միայն իհարկե մյուս գործընկերներ։ Չեմ կարող չանդրադառնալ Իրանի հետ մեր հարաբերությունների երկխոսությանը, լինի դա թե երկկողմ, ուրեմն ձևաչափով կամ համատեքստում, թե տարածաշրջանային առումով։ Մարտին տեղի ունեցավ Իրանի արտաքին գործերի նախարարի այցը Երևան։ Մեր երկու երկրների միջև բարձրաստիճան փոխայցելությունները անընդհատ են, հաճախակի են, ընդգրկում են տարբեր գերատեսչություններ։ Մենք սպասում ենք նախագահ Փեզեշքյանին Երևանում։ Եվրոպական միության հետ գործընկերության խորացումը, ուրեմն, սա իհարկե մեր առավել ակտիվ ուղղություններից է, եւ կարծում եմ, սխալված չեմ լինի, եթե ասեմ, որ մեր քաղաքացիների նախընտրություններին, առաջնահերթություններին համահունչ է, ուրեմն, զարգանում։ Տեղյակ եք, որ նշեցի քիչ առաջ եվրոպական, ուրեմն, խաղաղության գործիքը կամ EPF-ը, եթե հապաղումներով, որով մենք աջակցություն ստացանք 24 թվականին, այս տարի եւս Հայաստանը հայտ է ներկայացրել։ Ընդհանուր առմամբ կա դրական, ուրեմն, ընկալում Եվրոպական միության ներսում այս մասին, սրա վերաբերյալ։ Իհարկե կան մեկ-երկու նաև անդամ երկրներ, որոնք կապում են այս գործիքը, սա էլ գաղտնիք չի վաղուց, նաև Ադրբեջանին ցուցաբերվող նույն աջակցության հետ, մենք կարծում ենք, որ կապելու անհրաժեշտություն չկա։ Մի խոսքով կա դրական ընկալում, բայց այս կոնկրետ հարցով ֆորմալ որոշումը դեռևս ընդունված չէ։ Վերջնականացնում ենք Հայաստան-Եվրոպական միություն նոր գործընկերության օրակարգ կոչվող փաստաթուղթը եւ ակնկալում ենք, որ առաջիկա 1, 2, 3 ամիսների ընթացքում կարող ենք նաև արդեն ազդարել, որ ամբողջությամբ համաձայնեցված է այս փաստաթուղթը եւս։ Ես խոսեցի Ֆրանսիայի մասին, խոսեցի Նիդերլանդների հետ ռազմավարական գործընկերությանը։ Սա անշուշտ չի նշանակում, որ մյուս Եվրոպական միության անդամ երկրների հետ նույն ակտիվությամբ չենք զարգացնում հարաբերությունները։ Կուզենայի ինքս առանձնացնել մի խումբ երկրների, որոնց մի մասը, մեծ մասը Եվրոպական միության անդամ են, բայց ոչ բոլորը։ Խոսքս Հյուսիսային Եվրոպայի եւ Բալթյան, ուրեմն, երկրների մասին է, տեղյակ եք երևի լսել եք այդ ֆորմատի մասին, Նորդիկ, Բալթիկ 8 երկրները։ Մենք շատ մեծ կարևորություն ենք հաղորդում այս ֆորմատին կամ այս խումբ երկրների հետ հարաբերությունների զարգացմանը։ Կարծում ենք, որ եւ սովորելու բան ունենք, եւ փորձառություն կա այնտեղ, որոնք մեզ հետաքրքիր է, եւ իհարկե մենք մեր կողմից նաև մեր ներդրումը կարող ենք ունենալ իրենց պատկերացումներում։ Շատ ակտիվ ա եղել հենց տարվա սկզբից մեր երկխոսությունը Ռուսաստանի Դաշնության հետ, կհիշեք, հունվարին տեղի ունեցավ իմ այցը Մոսկվա, վերջերս Երևան այցելեց Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Լավրովը։ Անշուշտ սա, ես չեմ ուզում աշխարհագրությունը սահմանափակել միայն նշածս երկրներով կամ ուղղություններով, մենք, եւ սա հանրայինորեն լավ, ակտիվ բավականին քննարկվում է, բավականին աշխուժ եւ պտղաբեր գործընկերություն ունենք Հնդկաստանի հետ, Ղազախստանի հետ, այսինքն մեր գործընկերության աշխարհագրությունը չի սահմանափակվում ոչ արևելքով, ոչ արևմուտքով, նույնիսկ ասենք լատինական կամ հարավային Ամերիկա մինչև կարող ենք նշել եւ նաեւ վերջին բանը, որ ուզում եմ ասել, քաղաքական խորհրդակցություններ Չինաստանի հետ եւ այս ուղղությամբ էլ բավական հետաքրքիր հնարավորություններ են նշմարվում, բայց չի շտապի շատ կոնկրետ ասել, հա։ Վրաստանի հետ ասեցի, բա որ Վրաստան ռազմավարական գործընկերներ ենք դարձել եւ 2-3 օրից ըստ էության սպասում ենք նաեւ Վրաստանի արտաքին գործերի նախարարին, որը Հայաստանում կլինի, Հայաստանում Վրաստանի ուրեմն այդ մշակութային օրերի շրջանակներում եւ կհանդիպենք, կարծում եմ, որ միասին նաեւ հնարավորություն կունենանք ԶԼՄ-ների ներկայացուցիչների հետ հանդիպել։ Հուսամ չձանձրացրեցի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան։